Kísérne a nőse, kísérne este a kín. Hasis ovocu, u palasanov. Lusaren jampen jes kancnim kinov. Kísérne a nőse, kísérne este a kín. Hampuj nerkuka, oven ucoven. Համպույր լույսը, որ չորս դիսկը ծաղկի, այս գիշեր տոն է հոգվույս, գիրակի, համպույրներ կուկա, ով է, ուծով է, բայց լույսն իմ հոգվույս, կիչ-կիչ կմաշի, շրտունք ծնձարավ միակ համպույրի, ծնձակին գիշեր, լույս, լուսի, բայց լույսն է ուգվույս, կինչ,